Հայմարզիկները օլիմպիական Տոկիոյից վերադարձան բրոնզե եւ արծաթե մեդալներով։ Ծափերն ու դափնեպսակները մարզիկների հիասթափությունը չմեղմեցին։ Արթուր Ալեքսանյանը նույնիսկ մեդալը չեր կախել պարանոցին։ Նրա խոսքով դա իր մեդալի գույնը չէ, ինքը ոսկու հետևից էր գնացել։ Երևի բոլորը տեսան ինչ տեղի ունեցավ։ Տեղի ունեցավ այն, որ եւս մեկ անգամ մենք համոզվեցին, որ ամբողջամարտի միջազգային ֆեդերացիան կողմում բացված ֆեդերացիա է։ Մեդալները չեն նվաճում, մեդալները բաժանում են։ Այս երկիրը մեդալ չունի, մեդալ տանք, այն երկիրը ոսկի չունի, ոսկի տանք։ Մեդալ չեն նվաճում, մեդալները բաժանում են։ Արթուր Ալեքսանյանն իր պարտության հետ մինչև հիմա չի համակերպվում, ասում է կանոններից դուրս ոչինչ չի արել։ Չորեքտատրության ժամանակ կարող եմ ասել, որ ես ոչ մի կանոններից դուրս բան չեմ արել ու ըմբշամարտը 3 մրցավարներով են տադում ու սկզբից 3 մրցավարները ցույց տվեցին, որ ամեն ինչ նորմալ է, կանգնաստրությունից պետք է սկսեն։ Եթե ինչ-որ բան առած լինեին, մեկը չտեսավ, լավ, մյուսները տեսնեին, ոնց եղավ, որ 3-ն է չտեսան։ Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի փոխնախագահ Դերենիկ Գաբրիելյանի խոսքով Արթուրին սովոր են ոսկե մեդալով տեսնել, բայց սպորտը մնում է սպորտ։ Պայքարը եղավ, սակայն Արթուրը կիսաեզրափակիչում տրավմա էր ստացել եւ դա զգացինք բոլորս, որ այդ ցավը կար, ինքը դիմադրում էր ցավին։ Ահա արդյունքը մնաց այն, որ ունեցանք արծաթ։ Եվրոպական խաղերի փոխ-չեմպիոն Կարապետ Չալյանն էլ իր ծնունդը չի ցանկանում նշել։ 28-ամյա Չալյանն իր ծննդյան օրը Տոկիոյից առանց մեդալի է վերադառնում, թեև մեկնելուց առաջ որոշել էր, որ անպայման մեդալ է նվաճելու, որպես իր ծննդյան լավագույն նվեր։ Կարապետ Չալյանը պարտվեց բրոնզե մեդալի համար գոտեմարտում։ Տոկիոյում ավարտին մոտեցող 32-րդ ամառային օլիմպիական խաղերում Հայաստանի պատվիրակությունը ելույթն ավարտեց 2 արծաթե և 2 բրոնզե մեդալներով։ Այս պահին Հայաստանը Տոկիո 2020-ի ընդհանուր մեդալային հաշվարկում 66-րդ տեղում է։ Անիս Օղոյան, ժամը լրատվական։